Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր Երևանում դեկտեմբերի 8-ն է ժամը 11-ը առավոտյան։ Լոս Անջելեսում եւ Ֆրեսնոյում, որտեղ մեզ դիտում են AABC եւ նուր հեռուստատեսություններով, դեռ դեկտեմբերի 7-ն է ժամը 23-ը եւ ինչպես միշտ այս ժամին մենք եթերում ենք ձեզ հետ միասին։ Ուղիղ եթերի ժամանակ մեզ կարելի է զանգահարել Ամերիկայի Միացյալ Նահանգներից 818-967-5332 մեկերախոսահամարով, Հայաստանից եւ ամբողջ աշխարհից +374 60 35 11 31 հեռախոսահամարով։ Հիշեցնեմ նաեւ, որ մեր եթերը ուղիղ հեռարձակվում են նաեւ Facebook-ում եւ YouTube-ում, այնպես որ դուք կարող եք ձեր հարցերը եւ մեկնաբանությունները թողել այնտեղ, միայն ուրախ կլինենք դրանց համար։ Հիշեցնեմ նաև մի հանգամանք եւս, որ եթե այս հաղորդումը դուք նայում եք ոչ ուղիղ եթերում, այսինքն ոչ իմ նշված ժամին, ապա դուք նույն հեռախոսներով կարող եք թողնել մեկնաբանություններ, մենք դրանք հավաքում ենք եւ օգտագործում ենք հետադարձ կապ հաղորդաշարի ժամանակ։ Այսօր ես մեր տղավար եմ հրավիրել ձեզ քայլ ծանոթ Մարիամ Ավակյանին, ադրբեջանական ԽՍՀ-ից փախստականների համագումարի համակարգող, կենսաբանական գիտությունների թեկնածու, Նոյան Տապանի մեկտաբան։ Ողջունում եմ Մարիամ մեր տաղավարում, չնայած երբեմն դու ես այստեղից վարում հաղորդումներ, եւ մենք քեզ հետ այսօր կփորձենք ուրեմն ամփոփել տարին այն թեմատիկայի շուրջը, որը դու ես սովորաբար առաջ քաշում, բայց ես կուզենայի մենք խոսակցությունը սկսեինք համաշխարհային ճգնաժամային խմբի հերթական տարեկան զեկույցից։ Ուրեմն դեկտեմբերի սկզբներին միջազգային ճգնաժամային խումբը հերթական իր զեկույցը տվեց այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի շուրջ, իրեն բնորոշ է իհարկե կեղծիքը, իրեն բնորոշ է միակողմանի մեկնաբանումը եւ այս հերթական զեկույցն էլ նույնատիպ կեղծիքներով համեմված զեկույց է, եւ առաջի հայացքից այդ զեկույցը գրավում է իր, այսպես ասենք, ձևավորմամբ։ Այնտեղ դրված են մի շարք լուսանկարներ, առաջի լուսանկարը դա հետեւյալ է, որ Թարթարի, Ադրբեջանի Թարթարի շրջանի ինչ որ հասանակայայի գյուղի փողոցում սյունից կախված է արհեստական ծաղիկե մի փունջ, որը ի հիշատակ է 2016 թվականի զոհված ադրբեջանուհու, եւ որը այդքան, այո, այո, զեկուցենց այդպես էլ սկսվում է, այսինքն առաջին իսկ 16 թվականին զոհվել է թրքուհին եւ նրա հիշատակին գյուղում, իրենց գյուղում դեռ ուրեմն արհեստական մի ծաղկե փունջ կա կախված փողոցում, փողոցի սյունից, եւ այդ լուսանկարն է դնում 2019 թվականի հերթական զեկույցում իր ամբողջ զեկույցը։ Երբ դուք խոսում էիք նրա մասին, որ ուրեմն կեղծիկ եւ այլն, ես ուզեցի ձեզ մի հատ այսպես կանգնացնեմ, ասեմ մենք պետք է փորձենք ավելի օբյեկտիվ մոտենալ հարցերին, ինչու ինչ որ միջազգային ճգնաժամային խումբը պիտի կեղծի կանի, ինչի մասն է։ Մենք սովոր ենք իրենց դիմում ենք, երբ որ մենք չենք կարողանում մենք հարցերը լուծել, ինչ որտեղից իրենց կեղծիկները, բայց դուք սկսեցիք մի ինչ-որ արգումենտով, որ ես այլևս ասելիք չունեմ։ Անշուշտ այն միջազգային ճգնաժամային կեղծիկների մասին մենք նույնիսկ հոդվածներ ունենք, տարատեսակ վերլուծականներ ունենք, որտեղ ցույց ենք տալիս, թե ինչպես է ինքը կարողանում կոշտ ռասիստական բնորոշումներով կամ երաշխավորություններ տալով, ռեկոմենդացիաներով ուղղորդում այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի բանակցային գործընթացը։ Ճգնաժամային խումբը, եթե հիմա թողնեմ 2019 թվականի այդ հերթական զեկույցի քննարկումը մի պահ, անդրադառնանք դեռևս 2005 եւ 2007 թվականների զեկույցներին, մենք մի հոդվածով արծարծել ենք այն փաստը, որ ուրեմն 2005-ին միջազգային ճգնաժամային խումբը նորից ամբողջովին կեղծիկներով համեմելով իր զեկույցը բերում է այն եզրահանգման, որ այդ տարածքներում, որը ինքը այդ զեկույցի մեջ կոչվում է վերահսկվող
հայկական ուժերի կողմից սեպարատիստ հայկական ուժերի կողմից վերահսկվող տարածքներում հայեր չպետք է ապրեն։ Պատկերացնում եք, ուրեմն միջազգային ճգնաժամային խումբը աշխարի վրա գտնվում է մի տարածք, եւ ասում է, այդտեղ հայեր չպետք է ապրեն։ Սա ռասիզմ է։ Ինչի հիման վրա որևէ տեղ հայ իրավունքի ապրել։ Ինչ հարաբերական քաղաքացիներն են։ Ոչ, նա ասում է, հայեր չպետք է ապրեն։ Ես կարող եմ տալ եւ հղումը, այդ զեկույցը դեռևս միջազգային ճգնաժամային խմբի կայքեջում կա, իրենք համառորեն դա չեն փոփոխում, կամ էլ չեն թաքցնում, եւ հենց այդպես էլ ձևակերպված է, որ հայերին այդտեղ թույլ չտալ ենթակառուցվածքներ ձևավորել, իրենց ընդհանրապես չֆինանսավորի եւ այլը։ Այ 2019-ի այս հերթական զեկույցի մեջ ինքը հիշեցնում է, որ 2005 թվականին ԵԱՀԿ Մինսկի խումբը հատուկ հրահանգ է տվել հայկական իշխանություններին, որ չֆինանսավորել, որպեսզի ադրբեջանական ԽՍՀ-ից փախստականներ, ինքը այդպես չի ասում, որպեսզի այդ տարածքները, որը հիմա էլ կոչվում է հարակից տարածքներ, լղիմին հարակից տարածքներ, որ այդ տարածքներում վերաբնակեցում չլինի, նա հիշեցնում է այդ մասին եւ ցույց է տալիս, որ ինչ տեմպերով էր մինչեւ 2005-ը գնում վերաբնակեցում եւ ինչպես այդ տեմպերը հետո կոտրեցին, ասենք որ այդ տեմպերը չկոտրեցին 2005-ից հետո, այդ տեմպերը կոտրվեց 2004-ի վերջում, երբ որ բացի գրավոր ուրեմն ցուցումից արդեն երկրորդ նախագահը, հանրապետության երկրորդ նախագահը ստացել էր բանավոր հավանաբար հրահանգ, որ կասեցնել տարածքների վերաբնակեցումը, եւ երկրորդ նախագահը մեծ ջանք էր գործադրել, որ այնտեղ վերաբնակեցումը իրոք կասեցվի, եւ կասեցվեց։ Բայց խոսքը գնում էր հիմնականում ադրբեջանական ԽՍՀ-ի այդ տարածքներից, այդ տարածքներ եկող փախստականների համար, որոնք գնալու այլտեղ չունեին։ Բանն այն է, որ ես ասում եմ, համեմված կեղծիկներ, ես մի կեղծիկ չասեցի։ Բանն այն է, որ իրենց զեկույցներում ընդհանուր առմամբ Ադրբեջանից հայ փախստականների մասին խոսվում է միայն հղումների մեջ։ Ասենք տեքստը բերում են, հետո հողմանում են, հղումում երևում է, որ կա հայ փախստական։ Քննարկումների մեջ ընդհանրապես խոսվում է փախստականների մասին, ընդհանրապես խոսվում է ներքին տեղահանվածների մասին, բայց ռեալ ցուցումներ արվում է հանդիպել Ադրբեջանի ադրբեջանցի ներքին տեղահանվածների հետ։ Մարիա, իսկ գուցե ձեռնտու է, որպեսզի ընդհանուր փախստականների մասին խոսենք, մենք այնտեղ 400-ից 600 հազար փախստական ունենք, որը որ կարելի է հղել այդ փաստաթղթերին, այդ ընդհանուր հասկացումներին, ասել հա, խնդրեմ իրենց իրավունքները պաշտպանվեն։ Բանն այն է, որ այնտեղ իրավունքների պաշտպանություն չկա։ Ես ասացի, որ այս հենց թեկուս այս հերթական վերջի զեկույցը հուզական դաշտում ապահովում է կողմնակալություն, այսինքն ինքը փորձում է իսկույն զոհի կարգավիճակում ներկայացնել Ադրբեջանի կողմը, այսինքն հենց ձևավորման առումով, ֆոտոների առումով, ինչ ֆոտոներ են տեղադրվում, առաջի հայացքից իսկույն տպավորություն է, որ Ադրբեջանի կողմը, ներքին տեղահանվածները, նրանք զոհ են, հայկական կողմը ոչ։ Փորձենք հասկանալ, ինչու է այդպես։ Եվ ընդհանրապես մենք աշխատում ենք այդ ճգնաժամային խումբը, միջազգային ճգնաժամային խումբը այդ ձեր այդ հարցին կարծես թե մի պատասխան է տալիս։ Ես ուրեմն տեսեք, իր այս 2019-ի զեկույցի վերջում մի քարտեզ է տեղադրում, որտեղ ցույց է տալիս այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի ռեգիոն ամբողջ տարածաշրջան, այնտեղ անշուշտ ներգրավված է նախկին Լղիմի տարածքը, նաև օկուպացված Շահումյանով եւ Մարտակերտով, եւ նրան հարակից, ինչպես իրենք են ասում, տարածքները մեզ համար ազատագրված տարածքները, բայց մի կարեւոր բան էլ կա այդ քարտեզի վրա, նա իսկույն ցույց է տալիս Բաքու, Թբիլիսի, Ջեյհան նավթատար խողովակի եւ հարավկովկասյան գազատարի ուղին է ցույց տալիս, որ կոնֆլիկտից համարյա շատ քիչ է հեռու։ Այսինքն իսկույն միջազգային ճգնաժամային խումբը ֆիքսում է, որ կոնֆլիկտը գտնվում է նավթատար գազատար խողովակաշար, այո, շահի ինքը, թե ինչի որտեղ է գտնվում, դա հենց այդ խողովակն է։ Այսինքն ցույց է տալիս, որ սա է շահը, որի շուրջ պետք է մենք կարողանում են կոնֆլիկտը դնել եւ տեղադրել եւ ուսումնասիրել։ Արդյունքում էլ կոնֆլիկտը իրենք քննարկում են 1992 թվականից։ Այդ իրենց որևէ մի զեկույցում դուք չեք տեսնի, որ եղել է 1987 թվականի հունիսից դեկտեմբերի 2-ը Չարդախլուի
ողբերգությունը։ Չեք տեսնի, որ եղել է 1988 թվականի փետրվարի 26-29 Սումգայիթի ցեղասպանությունը։ Չեք տեսնի, որ այնտեղ եղել է 1988 թվականի նոյեմբերի 21-ից Գարթմանքի եւ Գանձակի ողբերգությունը, մի խայտառակ իրավիճակ 1989 թվականի դեկտեմբերին հենց Բաքվում եւ ի վերջո մի հուշկու ցեղասպանության հարված 1990 թվականի հունվարի 11-ից 19-ը Բաքվում։ Սրա մասին դուք այնտեղ չեք տեսնի, այնտեղ տեսնում եք, որ նկարագրում է կոնֆլիկտը, որի փրեփ սկսվել է 1992 թվականից։ Եթե դուք համադրում եք միջազգային ճգնաժամային խմբի զեկուցումը, ասենք նույն Մուտալիբովի հարցազրույցի հետ եւ այլ, այո, դուք տեսնում եք, որ իրոք եղել է 1992 թվականին կոնֆլիկտ, բայց որը, ինչպես Մուտալիբովն է ասում, այդ տարածքները մենք չենք կարող կորցնել եւ մենք 1992 թվականին պատերազմ սկսեցինք հայկական կողմի դեմ։ Ես դրա հղումը կարող եմ տալ, նորից հարցազրույցը Մուտալիբովի, խնդրեմ լսեցեք, Մուտալիբովը Ադրբեջանի առաջին նախագահն է, այսինքն այդ մարդը ավելորդ անգամ վկայում է, որ լղիմի տարածքը չկորցնելու համար իրենք արդեն պատերազմ սկսեցին, բայց պատերազմ սկսեցին, երբ որ արդեն եղել էր Չարդախլուն, կրկնում եմ, եղել էր Սումգայիթը, այսինքն իրենք այդ ցեղասպանությունը բերեցին, մցրեցին, հասրեցին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանին եւ պատրաստ էին ցեղասպանությունը մցնել լղիմ։ Այդտեղ հայությունը կարողացավ միջակայք կազմել եւ Բաքվից հայը եւ Սումգայիթից, Գանձակից, Գարթմանից եւ 1915 թվականի այն սերունդը, որը ոչ թե ապրում էր Արևելյան Հայաստանում, այլ ապրում էր նույն Ամերիկայում կամ Միացյալ Նահանգներում կամ Սիրիայում, այդ մեր այդ սերուցքը, հայության սերուցքը եկավ եւ տեր կանգնեց այդ հակադրմանը, ինքնապաշտպանական այդ պատերազմին, ցեղասպանությունը դասեց։ Մենք այդտեղ կհաստենք, բայց ես ուզում եմ կրկնել իմ հարցը։ Այո։ Այնուամենայնիվ մենք աշխատում ենք այդ միջազգային ճգնաժամային խմբի հետ, ուղարկել ենք իրենց փաստաթղթեր, ինչ որ հիմնավորումներ, նամակներ են գրել, օրինակ ձեր կազմակերպությունը որևէ անգամ արել է այդպիսի գործ։ Մեր կազմակերպությունը նմանատիպ հայտարարություններ բազում անգամ է բարձրացրել եւ ավելին ասեմ, որ մենք դեսպանատներում հանդիպում ենք, մենք վերջի մենք հեղափոխությունից հետո երևի չենք ձգտել դեսպանատներ հանդիպել, կարծում եմ դա պետք է նորից վերսկսել, այնինչ 2010 թվականից մինչև 2017 թվականը ներառյալ մենք ամեն տարի դեսպանատներում հանդիպումներ ենք ունեցել եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Գերմանիա, Շվեյցարիա, Իրան, Ռուսաստան, Լեհաստան, այսինքն որտեղ արձագանքել են եւ որտեղ մենք այդ հնարավորությունը գտել ենք, հատկապես ԵԱՀԿ Մինսկի խմբի մեջ ներգրաված պետությունների դեսպանատները Երևանում ենք այցելել, հանդիպել ենք եւ իսկ բոլորը ներկայացրել ենք։ Այսինքն ներկայացրել եք ճգնաժամային խմբի ռասիստական կոնֆլիկտը կեղծող ամբողջ ընթացքը։ Ավելին, մենք ունենք, երբ որ Եվրո խորհրդարանի հանրական վիհաժողովը Սասանգի հետ կապված մի կեղծիկներով հագեցած հակահայ որոշում ընդունեց Սասանգի հետ կապված, մենք այդ ժամանակ էլ ուրեմն հայտարարություն տարածեցինք, որը թարգմանվեց եւ ռուսերեն եւ անգլերեն, եւ այդ մեր հայտարարությունը ուղիղ ուղարկել ենք նաև դեսպանատներ եւ ոչ միայն ՄԱԿ-ի, համապատասխան նաև գրասենյակներ եւ անշուշտ ոչ մի որևէ արձագանք չի եղել, բանն այն է, որ նույնիսկ մեր իշխանությունները նմանատիպ մեր հայտարարություններին ուղիղ արձագանք չեն տալիս։ Այստեղ հստակ է մի բան, որ գոնե մինչև հեղափոխությունը մեր իշխանությունները արտաքին կառավարման տակ էին եւ իշխանությունների սատելիտներից մեկը, մի այսպես քաղաքական հասարակական գործիչ, մի մասնավոր զրույցի ժամանակ ասում է, հա ինչ եք ասում, իհարկե 100%-անից արտաքին կառավարում կա, այսինքն դրսից ինչ որ թելադրվում էր, այնն էլ անում էին։ Թե հիմա ինչ վիճակ է, փոփոխությունը իհարկե մենք առանձնապես չենք զգում, բայց
ենթադրում ենք, որ պետք է հեղափոխությունը հնարավորություն տա, որպեսզի մեր իշխանությունները ունենան նաև ինքնուրույն քաղաքականություն։ Սա էր պատճառը, եւ այդ արտաքին քաղաքականությունն էր պատճառը, որ մեր իշխանությունները արտաքին քաղաքականության ոլորտում ռազմավարություն մինչ օրս չունեն մշակած։ Հիմա է ոնց որ ինչ որ աշխատանք է կատարում, այսինքն Մարիամ, ես գուցե մի փոքր միամիտ հարց տամ, բայց կարծես թե այս տարիների ընթացքում Արցախյան հակամարտությունը ըստ էության ընկալելի է աշխարհի խոշոր տերությունների կողմից, վերջ-վերջո, եթե մեծ հաշվով էսպես տայենք, այն դեֆակտո իրավիճակը, որը որ կա, դա ընդունելի է կարծես թե բոլորի համար, եւ արդյոք մի փոքր դիսոնանս չի առաջանում մի կողմից, ոնց որ միջազգային հանրությունը կարծես թե գիդի բում պատճառները եւ հաշտվել է այն իրավիճակի հետ, որ հիմա կա, եւ կա ինչ որ ճգնաժամային խումբը, որը որ ակնհայտ պրո-ադրբեջանական զեկույցներ է գրում։ Եթե մենք նայենք միջազգային ճգնաժամային խմբին ինչ արձագանք տվեցին մեր որոշ վերլուծաբաններ, ապա նրանք այդպես էլ ասեցին, կեց է, արդեն միջազգային ճգնաժամային խումբը կարծես թե աչք է փակում հարակից տարածքների վրա, որ հարակից, այսինքն որ ստատուս քվոն, այսինքն դրական տեսան այն բանի մեջ ինչ որ բացական, այն ինչ որ ակնհայտ բացական էր։ Եկեք մի այսպիսի բան, դուք ասում եք աշխարհը կարծես հասկացել է ինչն է պատճառը, ոչ, աշխարհը չի հասկացել ինչն է պատճառը, թե ինչու առաջացավ այդ կոնֆլիկտը, առանձին անհատներ, առանձին հետազոտողներ, վերլուծաբաններ գիտեն ինչ է ինչու եղավ այդ կոնֆլիկտը իրական, հա, հիմքերը շատ լավ գիտեն, բայց ընդհանուր առմամբ քարոզվում է հակահայ տեսակետը, դա այն է, որ սեպարատիստ հայերը 1952 թվականին Ադրբեջանի դեմ հրահրել են պատերազմ, եւ Ադրբեջանից այնտեղ 20%-ին մոտ տարածքներ իբրև օկուպացրել են, վերջ։ Եվ սա էլ փաստաթղթերի մեջ մտնում է, եւ սրա ուղղությամբ էլ աշխատում է, եկեք ասենք, ԵԱՀԿ Մինսկի խումբը իրենց մադրիդյան սկզբունքներով, եւ նաեւ միջազգային ճգնաժամային խումբը, որը իր ռեկոմենդացիաներով բավական մեծ բազա ստեղծեց մադրիդյան սկզբունքները ձևավորելու համար։ Այսինքն ներերեցություն փաստաթղթային առումով, եթե տեսեք, մենք այսօր 100 տարի հետո Վիլսոնյան ուրեմն այդ որոշումից հետո մենք հույսեր ենք տածում, որ երևի թե մի օր մենք Վիլսոնյան այդ որոշումը իրողություն կարող ենք դարձնել, բայց այսօր մենք սեղանին դրել ենք իրավական դաշտում հակահայ մի փաստաթուղթ, չօգտագործելով հայ փախստականների գոյության, նրան ձևավորման պատճառները, դրել ենք մի փաստաթուղթ, որ իբրև հայ սեպարատիստները տարածքներ են օկուպացրել Ադրբեջանից։ Սա կարող են մի օր օգտագործել, մի տարի հետո, 20 տարի հետո, 100 տարի հետո, ի վերջո կարող է աշխարհում աշխարհակաղակական իրավիճակը այնպիսի մի կետի գալ, որ մեզ դեմ տան, ասենց, վերջ, այս իրավիճակը պետք է փոխել, եւ ձեր պաշտպանած ստատուս քվոն աշխատի իդեմս մեր։ Առավել եւս, երբ որ շատ անբարո է, երբ որ հայկական եզակի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը մեջքով է կանգնած այսօր շուրջ 700,000 ադրբեջանական խսիս փախստականների եւ ճակատագրին եւ նրանց իրավունքների պաշտպանությանը, առավել եւս, որ չպաշտպանելով այդ հայության այդ հատվածի իրավունքները, մենք փաստորեն մեզ դնում ենք այս տարածաշրջանում վտանգի տակ, այսինքն այն ստատուս քվոն, որ թվում է, թե աշխարհը հարմարվել է դրա հետ, համակերպվել է եւ ընդունելի է, ոչ, այդ ստատուս քվոն ական է դրված հայության տակը, եւ ցանկացած պահի աշխարհի տերերի կողմից կարող է օգտագործվել եւ իրենց հարմար պահի պայթեցվել եւ խոցել հայությանը։ Շատ լավ, այդ դեպքում ես առաջարկում եմ հիմա հետեւյալը, մենք դուրս կգանք գովազդային դաթարի, որից հետո ես ձեզ կառաջարկեմ ներկայացնել մեր հեռուստադիտողներին, հանրությանը եւ ամբողջ աշխարհին Արցախյան կոնֆլիկտի այն անկալումը, այն ճշմարտությունը, որը այսքան ժամանակ չի հասկացել նույն ճգնաժամային խումբը կամ չի ուզել հասկանալ։ Շնորհակալ բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք նրան տապանը, եւ մենք ուղիղ եթերում զրուցում ենք ադրբեջանական ԽՍՀ-ից
հայ փաստականների համագումարի համակարգող կենսաբանական գիտությունների տեխնացու Մարիամ Ավաքյանի հետ։ Մարիամ ջան, ես կխնդրեմ հիմա այն, ինչ որ մենք խոսում ենք, չեն կարել արել ենք, փորձենք ձևակերպել Արցախյան հակամարտության բուն իրական պատմությունը, հենց թեկուզ մեր հեռուստատեսողների համար, որովհետև ես ավելի քան համոզված եմ, որ նրանք իհարկե գիտեն, որ այդ պատերազմում մենք արդարացի դիրքերից ենք հանդես եկել, բայց մանրամասնությունները, ինչպես է սկսել կոնֆլիկտը, ինչու եւ այլն, ես կարծում եմ անգամ մեր իշխանությունների այդ քարոշչա մեքենայի պարագայում մենք վերջնական չունենք։ Այո։ Եվ ձևակերպված չունենք, եւ դասագրքերում չունենք։ Ես հիմա հետևյալը կասեմ, որ անշուշտ միջազգային ճգնաժամային խումբը շատ լավ գիտի պատմությունը եւ բոլոր անցքերը։ Այլապես չիմանալով չէր կարելի այդպես հակահայ եւ իրենց շահերը սպասարկող այդպիսի կոնցեպտ մշակել եւ տրամադրել միջազգային հանրությանը։ Այսինքն իրենք իմանալով անցքերը, իմանալով հանդերձ են կեղծում եւ շրջանցում կամ այնտեղ աղավաղում ու շեղում իրականությունը։ Ես հիմա անշուշտ պատմում եմ հայրենակիցների համար, իմ հասակակիցների, սերնդակիցների համար, որոնք կամ մոռացել են, կամ չեն խորացել, եւ հատկապես սա անհրաժեշտ է նոր սերնդի համար, եւ շատ կարեւոր է նաեւ անշուշտ իշխանությունների համար, որտեղ իշխանություններում այսօր հին կադրերը չեն էլ ուզում իմանալ, իրենք այսպես ինքնահոսի ապրում են, շարունակում են ապրել, իսկ նոր կադրերի մոտ, որոնք երիտասարդներ են, կարիք կա, որ իրենք խորանան այս պրոբլեմի մեջ եւ հասկանան, որ մեզ դրել են իրականում ծուղակի մեջ, եւ ծուղակի մեջ դրել են ոչ թե 1992-94 թվականին, այլ շատ ավելի վաղ, 1921 թվականին, երբ որ մոսկովյան ծրագրով փաստորեն իրենք հիմքը դրեցին հետագա ուրեմն հայության այսպիսի մի ռեզերվացիայի կամ հայության մի այսպիսի սեղման երջաշման մի մեխանիզմ մեջ դրեցին, որը այնուհետև պետք է արտահայտվի 1987-ից 92 թվականներին։ Այսինքն այնինչ որ եղավ 1987-ից 92 թվականներին, դրա հիմքերը մենք պետք է փնտրենք նաև մոսկովյան պայմանագրի մեջ, որը փաստորեն մի կողմից ամրագրեց 1915 թվականի ցեղասպանության հետևանքները, եւ մյուս կողմից հայությանը տարավ էլ ավելի նեղ ճանապարով, էլ ավելի խեղտող ճանապարով։ Եվ անշուշտ խորհրդային Ադրբեջանը մի միավոր էր, որտեղ հայությունը անընդհատ ենթարկվում էր ցեղասպանության, քողարկված ցեղասպանության։ Ես ձեզ կարող եմ տալ հղումներ, բազում մեր ազգագրագետներ, պատմաբաններ ունեն այդ հետազոտությունները, եւ իրենք նույնիսկ տալիս են, որ տարեկան 8-ից 10,000 հայ ստիփված էր հեռանալ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված բան հայաբնակ տարածքներից, այսինքն այդ ընթացքը կար 15-23 թվականից հետո, ընթացքը կանգ չէր առել, եւ այդ ընթացքը իր տեմպերը հավաքեց 1987 թվականից։ Ինչու 1987, որտեղ արդեն դրված էր ԽՍՀՄ-ի փլուզման աշխարհակաղակական այդ պրոցեսը սկսվել էր, դա թույլ աշխարհակաղակական վիճակ էր, եւ ուրեմն պանթուրքական այդ ծրագիրը, որը պետք է ուրեմն տարածքը ամբողջ արևմտյան Հայաստանը հայերից զտելուց հետո, հիմա էլ արևելյան Հայաստանը պետք է զտեր հայերից, եւ ի վերջո իրողություն դարձներ այդ պանթուրքական ծրագիրը, թուրքական թուրքալեզու ժողովուրդների միաբանելու ծրագիրը, եւ շատ լավ առիթ էր, եւ իրենք այդ 1987-ից սկսեցին ցնցել հայաբնակ տարածքները, ընդ որում ցնցեցին այն ցեղասպանական բռնարարքներով, որտեղ կարողացան հայությանը բառացիորեն առան ուղակի մեջ, եւ այնտեղ ուղակի մորթեցին, դա Բաքու ներսում գայթներ, բազում տվյալներ, վկայություններ կար, որ թույլ չէին տալիս, որ հայերը Սումգայիթից եւ Բաքվից փախչեն, հենց այն ներսում էին մորթում, Գանձակում, որտեղ հայությունը Գանձակ գետի աջ ափի հայոց մասում, ուրեմն համախումբ ապրող հայությունը կարողացավ իր ինքնապաշտպանությունը կազմակերպել եւ փրկվել,
40 հազար հայ փրկվեց եւ այդ ալիքը ինքնապաշտպանական փրկեց նաեւ գարտմանքը եւ արդյունքում ուրեմն այդ տարածքները 1987-92 թվականներին դարևս նույնիսկ 90 թվականի հունվարին կարելի ասել վերջնականապես հայաթափվեցին դրան այնուհետև հաջորդում է կայցոն կայցոն պետք է ասենք որ դա խորհրդային միության պետական մեքենան ուղիղ մասնակցեց այդ տարածքների հայաթափմանը իսկ պետական մեքենայի դեմ ոչ մի ինքնապաշտպանություն արդեն չէր կարող գործել եւ խորհրդային միության փլուզումից հետո էլ այնտեղ միջև 92 թվական երբ որ իրենք բառացիորեն ուղակի մեջ էին առել մահվան ուղակի մեջ էին առել նաեւ Ստեփանակերտը 5 կրակակետերից ուղիղ նշանառություն էր Ստեփանակերտի վրա, որտեղ իրենք պետք է լղիմի հայությանը ոչնչացնեին եւ այդ տարածքները վերցնեին հետ, դա էր իրենց մի եզակի խնդիրը Մուտալիբովը, դա հստակ հանգիստ ասում է։ Երբ որ թվականի հարցազրույցը Մուտալիբովին 2017 թվականի վերջ կամ 2018 թվականի սկիզբ հստակ ասում է, մենք ստիփած էինք ասում է լղիմին վրա հարցակել պատերազմը սկսել, այ երբ չկար տարածքները գնում էին մեր ձեռքից։ Եվ անշուշտ այդ ընթացքում հայությունը կարողացավ ոչ միայն կասեցնել ցեղասպանի առաջընթացը դեպի լղիմ, այլ պատերազմական իրավիճակում տարածքները ազատագրվեցին։ Այսինքն այդ 7 շրջանները, որ անընդհատ միջազգային ճգնաժամային խումբը, ԵԱՀԿ Մինսկի խումբը դեմ է տալիս որպես վերահսկվող, որպես օկուպացված տարածքներ Ադրբեջանից, դրանք պատերազմի պատճառով, Ադրբեջանի կողմից հրահրված պատերազմի պատճառով ազատագրված տարածքներ։ Ինչու ենք ասում ազատագրված, երկու այստեղ հիմք կա։ Ազատագրված են, որտեղ այդ տարածքները ի վերջո հայկական բնորանի մի հատվածն էին։ Ուրիշ բան է, որ թրքալեզու այդ ժողովուրդը եկավ եւ այդ տարածքները քիչ-քիչ զբաղեցրեց եւ այդ տարածքներից հատկապես 1921 թվականի Մոսկովյան պայմանագրից հետո վերջի հայն էլ դուրս մղվեց եւ երկրորդ ազատագրված է, որովհետեւ հենց այն պատճառով, որ այդտեղ կարողացան կասեցնել ցեղասպանությունը։ Եկեք մի հատ հիշենք, հա, օրինակ նույն Գերմանիային վերադարձվել են արդյոք Լեհաստանի տարածքի մեջ ներգրաված տարածքները կամ Ռուսաստանի մեջ ներառված տարածքները, չէ՞ որ դրանք Գերմանիայի տարածքներն էին, ֆաշիստական Գերմանիայի տարածքներն էին։ Պատերազմի արդյունքում այդ տարածքները որպես ազատագրված մնացին Լեհաստանի կազմում կամ Սովետի, այնուհետև Ռուսաստանի կազմում։ Որևէ մեկը հարց դնում է այդ տարածքները վերադարձնելու։ Իհարկե ոչ։ Իսկ ինչ պարագայում, եթե ցեղասպան Ադրբեջանը գալիս է ոչնչացնելու լղիմի ժողովրդին եւ այդ ընթացքում հարակից տարածներում ապրող թուրքերը տեսնում են, որ պատերազմ է սկսվել եւ իրենք պատերազմի պատճառով ստիպված են տեղահանվել այդ տեղից, այսինքն իրենց մորթելով չեն հանել, հա, իրենք տեղահանվել են։ Այս մասին բազում անգամ անալիտիկները, նույնիսկ ռուս անալիտիկներն են դա վկայում, որ ցանկացած պահի, եթե այսօրվա Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում, այնտեղ ուղղակի միջև վերջի հայը կմորթվի։ Դրա մասին նաև խոսում են գերմանական անալիտիկները։ Հասկանալի է, Մարիամ, սակայն դուք խոսում եք պատերազմի իրավունքի մասին, միջդեռ մենք բոլորս էլ գիտենք, որ հենց նույն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հենց նույն խորհրդային ժամանակահատվածում սահմանները բազմիցս փոխվել են եւ այդ իմաստով դժվար է համաձայնվել նրա հետ, որ մենք գործ ունենք, ասենք, այնպիսի իրավիճակի հետ, ինչպես ասենք գերմանական տարածքները, որոնք միացված են Լեհաստանին կամ ասենք Կալինինգրադի մարզը, որ միացված է Ռուսաստանին, որ բոլորս էլ գիտենք, որ դա գերմանական Քյոնիգսբերգն է։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը ադրբեջանական ԽՍՀ-ից հայ փախստականների համագումարի համակարգող կենսաբանական գիտությունների թեկնածու Մարիամ Ավակյանի հետ։ Մարիամ, նկարագրությունը լավ է, բայց նկարագրությունը պետք է ունենա նաև գործողությունների որոշակի մղելու հնարավորություն։
Ունեք դուք այդպիսի տեսլական, թե ինչ պետք է անեն այժմ հայերը, ձեր կազմակերպությունը, այլ կազմակերպություններ կամ Հայաստանի իշխանությունները ստեղծված իրավիճակը շտկելու համար։ Իհարկե, ասել, որ մենք կամ մեր իշխանությունները կարող են կարճ ժամանակում Մինսկի խմբի բանակցային գործընթացի սեղանի բառամթերք փոխել, դժվար է, բայց այս տարի առնվազն մենք 3 դիմում մեր օրենսդիր և գործադիր մարմինին ներկայացրել ենք։ Առաջին դիմումը դա այն մասին է, որ մեր իշխանությունները պարտավոր են վերահաստատել Հայկական երկրորդ հանրապետության, այսինքն Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհրդի 1950 թվականի փետրվարի 13-ի որոշումը այն մասին, որ այնինչ որ կատարվեց 1988-ից 1990 թվականներին Ադրբեջանի հայաբնակ տարածքներում եւ մասնավորապես Բաքվում ցեղասպանության շարունակություն է, այսինքն 1915 թվականի ցեղասպանության շարունակություն, այսինքն Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհուրդը այնինչ որ կատարվեց 1987-ից 90 թվականներին Ադրբեջանում ընկալել է որպես հայոց հարցի մի մաս, ընկալել է որ ցեղասպանության հենց շարունակություն է։ Մենք դիմել ենք ուրեմն ազգային ժողովին եւ կառավարությանը, որպեսզի իրենք վերահաստատեն այդ որոշումը եւ տան դրան իրավական ուժ։ Ինչու՞, որովհետեւ եթե մենք հասկանում ենք եւ ճանաչում ենք, որ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված հայաբնակ տարածքներում 87-ից 92 թվականների իրողությունը ցեղասպանություն է, ապա նաև խոսում ենք ցեղասպանության արդյունքում ձևավորված ադրբեջանական խսից հայ փախստականների մասին, եւ այնուհետեւ խոսում ենք այդ փախստականների իրավունքների մասին, եւ խոսում ենք, որ այդ փախստականները իրենց ինքնապաշտպանության իրավունքը իրացնելու պրոցեսում ազատագրել են ցեղասպանից տարածքներ։ Մենք կառավարություն ներկայացրել ենք այս տարի 7 փաթեթ։ Այդ փաթեթները միջազգային կոնվենցիաների, որոշումների, իրավական ակտերի փաթեթներ են, որոնց հիման վրա մենք արդեն 10 տարուց ավել է բարձրաձայնում ենք, որ ազատագրված 7 շրջանների եզակի իրավատերը ադրբեջանական խսից հայ փախստականներն են, սակայն այդ մասին մեր իշխանությունները լռում են։ Այսօր մեր ռազմավարությունը, որը իբրև ազգային խորհուրդը, ազգային անվտանգության խորհուրդը հիմա զբաղված է դրա մշակումով եւ մի անգամ էլ մեզ հրավիրել են քննարկումների, այդ ազգային անվտանգության խորհուրդը ռազմավարության մեջ անպայման պետք է այդ խիզախ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության որոշումը եւ նրա իրավական հաստատումը ընդունի եւ դրա հիման վրա նաեւ հայտարարի, որ ազատագրված տարածքների իրավատերը ադրբեջանական խսից շուրջ 700,000 հայ փախստականներ։ Սրա մասին ասել ենք բազմ անգամ, բայց որևէ փոփոխություն չկա։ Հիմա հունվարի 11-ից 19-ը շատ մի ողբերգական ուրեմն շրջան է գալիս, 30 տարի է անցել Բաքվում 1990 թվականի հունվարի 11-ից 19-ը ցեղասպանության այդ օրերից հայության, եւ դրա 30-ամյակին մեզ խոստացել են ազգային ժողովում անցկացնել լսումներ, բայց մեզ խիստ անհանգստացնում է այդ լսումների բովանդակությունը, եթե այդ լսումները լինեին մակերիսային, վախվորած, կաշկանդված, ինչպես նախորդ իշխանությունները արեցին 2017-ի հունվարին թե փետրվարին, ապա անիմաստ է այդ ազգային ժողովների լսումները։ Ամեն տարի սպասում ունենք լսումներից։ Մենք սպասում ունենք հետեւյալը, որ իրենք կհայտարարեն, որ քանի որ Հայաստանի երրորդ հանրապետությունը երկրորդ հանրապետության իրավահաջորդն է, ապա այս ազգային ժողովի որոշումը մենք վերահաստատում ենք եւ տալիս ենք սրան իրավական ուժ, սրանից ելնելով հետևանքների վերացման մասին նաեւ խոսելով, եւ այս իրավական ուժը մտցնում ենք բանակցային գործընթաց, եւ գալիս ենք եւ Մինսկի խմբի հետ խոսում ենք, ասում ենք, դուք 1994 թվականին իմիջալից մենք Կազիմիրովի հետ մեր հանդիպման ժամանակ Կազիմիրովը խոստովանեց, Կազիմիրովը այն ժամանակ ուրեմն բանակցային, երբ որ հրադադարը իրենք փաթաթեցին մեր վզին, հրադադարի կոնցեպցիայի մասին ամբողջ այդ տեսությունը Կազիմիրովը ձևակերպեց, եւ բացի այդ 92 թվականին արդեն փորձ էր արվում
Ադրբեջանի եւ հայկական կողմերին բերել բանակցության։ Ինչու 92 թվականին, այսինքն իրենք սпасեցին, միջև հայերին մի բոլ մորթեցին, կալցո արեցին, հետո տեսան, որ հայերը չէ, համախմբվեցին, հիմա էլ արդեն նախահարցակ են ցեղասպանությունը կասեցնելու մեջ, նրանք սկսեցին հայերին հայերի այսպես նախահարցակ այդ տեմպը կոտրել եւ 92 թվականին բանակցային արդեն գործընթացը բերեցին 94 թվականին էլ մեր վզին փաթաթեցին անժամկետ հրադադարի պայմանագիրը երբ որ այդտեղ պետք է պարտադրվեր խաղաղության պայմանագիր եւ Կազիմիրը այստեղ կարեւոր կապիտուլյացիա թող չլներ ասում են հաճախ ինձ հանդիմանում են ասում են կապիտուլյացիայի համար մենք այդ ուժը չունենք ես կասկածում եմ Կազիմիրը օրինակ անցած տարի Լազար Իրան այստեղ հանդիպման քննարկումների ժամանակ բարձրաձայնեց, որ ռուսական կողմը կասեցրել է դեպի Եվլախ հայկական ուժերի առաջընթացը։ Եկեք էլի հիշեցնեմ ձեզ, որ միջազգային ճգնաժամային խմբի այս վերջի հերթական զեկույցի մեջ հենց տված է այն քարտեզը, որտեղ Եվլախով անցնում է նավթագազային այդ խողովակաշարը։ Այսինքն ստացվում է, որ Կազիմիրը խոստովանում է, որ Ռուսաստանն էլ ձեռք չեր տալիս, որ հայերը նավթատարի այդ տարածքը կամ նավթային այդ հորերի տարածքը ձեռք գցեին։ Սա հարցեր են։ Ինչևէ, Կազիմիրովի հետ հանդիպման ժամանակ մենք ուղիղ հարցրինք, չէ՞ որ կար հայությունը ձևավորված, առնվազն բանը Երևանում Սախովի հրապարակում տեղակայված փախստականների կոմիտեին 361453 հայ փախստական գրանցված կար։ Ես չասեմ չգրանցվածների թիվը, չասեմ որոնք լաստանավերով Բաքվից ուղիղ տարան Մոսկվա կամ Թուրքմենիա այլ տարածքներ։ Ինչու հայերի հայ փախստականների խնդիրը բանակցային գործընթաց չմտավ, ասած դա ձեր իշխանությունների ցանկությամբ էր։ Այսինքն մեր իշխանություններին երբ որ հարց տվեցինք, ինչու հայ փախստականներին շրջանցեցիք, նրանք այդպես էլ այդ հարցը չպատասխանեցին։ Շրջանցել են, եկել են, հասցրել են նրան, որ այդ տարածքների կարգավիճակը դարձել է օկուպացված։ Սա կարևոր պահ է։ Եվ այսօր մեր գործողությունները պետք է միտված լինեն նրան, որ այդ տարածքների վրայից օկուպացված կարգավիճակը հանենք, այլապես սա նորից կրկնեմ հզոր ական է, հակահայ ական է, որ տարածաշրջանում աշխարհի տերերը ցանկացած պահի կխոցեն հայությանը եւ կդրծ շատ ցաներ իրավիճակում մենք այստեղ կհայտնենք մեր ամբողջ կենսունակությունը այստեղ կդրվի կասկածի տակ որ այսինքն մեր ամբողջ գործընթացը պետք է տարվի այն բանին որ նորից կրկնեմ ազատագրված տարածքներից օկուպացված կարգավիճակը հանել սա է խնդիրը եւ միջազգային ճգնաժամային խմբի այս հերթական զեկույցը նորից է հիշեցնում որ ականը կա եւ դրված է տեղում եւ այն կարող է ցանկացած պահի պայթեցնել սրան ուրեմն չպետք է անլուրջ վերաբերվել ես տեսնում եմ որ մեր հեղափոխական իշխանությունները շրջանառության մեջ են դրել ստատուս քվոյի պահպանման թեզը ասեմ որ շատ մի ցավալի պահ կա մեր իշխանավորները երբեմն վերցնում են փորձագետներ, բայց տարօրինակ ձևով իրենք ընտրում են առանձին անհատների։ Այսինքն ոչ թե փորձագետների հավաքում են եւ ասում են, այս հարցի շուրջ արեք քննարկումներ, արդյունքները տվեք մեզ, այլ իրենք ընտրում են ինչ-որ մի փորձագետի, այնուհետեւ ընտրում են այդ փորձագետի մատուցած մոտեցումը։ Մենք մոտավոր պատկերացնում ենք, թե այդ որ փորձագետի մոտավոր մոտեցումն է, որ պետք է ստատուս քվոն պահպանել, դա լավ է։ Ոչ, դա լավ չի, դա վտանգավոր է։ Այսինքն մենք ունենք մեծ վտանգ կեսատարածքներ նորից կորցնելու։ Մենք Նախիջևանում առանց դա վտանգված ենք։ Այսօր Նախիջևանը ուղիղ անեքսիա է ենթարկված Թուրքիայի կողմից։ Դրա մասին լռում են մեր իշխանությունները։ Իսկ մյուս կողմից էլ ազատագրված տարածքներին տալիս ենք օկուպացված կարգավիճակը եւ այնտեղ մի հատ Լաչինի վզով պետքա լղի մը կաֆի Հայաստանում։ Սա է պլանը, սա է ռեալ այն պլանը, որ դրված է միջազգային ճգնաժամային խմբի թե զեկուցում, թե նաև Մինսկի խմբի բանակցային գործընթացում։ Այսինքն ասել, որ բանակցային գործընթացը ընթանում է հումանիտար հարցերի շուրջ, այո, հիմա բանակցային գործընթացում, երբ որ քննարկում են,
քննարկում են հումանիտար հարցեր, գերիների փոխանակում, իրար վրա չկրակել, բայց անշուշտ որ իրենք ունեն նաև չբարձրաձայնված հարցերի քննարկման օրակարգ, որի մասին չեն խոսում, իրենք ժամերով 2-3 ժամ նստում են, բանակցում են ինչ-որ հարցերի շուրջ, այդ 2-3 ժամ խոսում են միայն գերիներ ինչպես փոխանակել կամ ինչպես հրադանը սահմանին իրար վրա չկրակել, անշուշտ էլի հարցեր են քննարկում, որը մեզանից թաքցվում է, եւ անշուշտ հենց այդ օկուպացված տարածքների մասին են խոսում։ Սա է հարցը, որ մեր քաղաքական վերնախավը իրավունք չունի այս խնդիրը շրջանցել, իսկ այս տարածքների մասին կարելի միայն խոսել եւ օկուպացված կարգավիճակը հանել, եթե խոսում է ադրբեջանական խսից հայ փախստականների իրավունքների վերականգնման մասին։ Սա է հարցը, որը անշուշտ պետք է հաշվի առնվի։ Մարամ, մենք հեռախոսազանգեր ունենք, ես խոստացա, որ մենք կընդունենք գոնե մեկ հեռախոսազանգ, սիրելի հեռուստադիտողներ, հիմա ես կընդունեմ 1-2 հեռախոսազանգեր, խնդրում եմ համառոտ ձևակերպեք ձեր հարցերը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք։ Հեռուստադիտողը ցավոք սրտի երևի երկար է սպասել եւ չի լսում մեզ։ Մենք սպասում ենք ձեր արձագանքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո։ Մենք ես միշտ ուրամ մեծ հաջողքով նայում եմ հաղորդումները։ Մի հարց է միշտ ինձ հետաքրքրում։ Ամեն անգամ այդ Մինսկի ժողովին նստում են, խոսում են, խոսում են։ Ոչ մի միշտ Ադրբեջանն ասում է, որ այս հողերը իմն են, հողերը իմն են։ Չէ՞ որ գոյություն ունեն քարտեզներ, որ դարերից մնացած, որ Հայաստան, ինչի այդ քարտեզները երբեք մեջտեղ չեն դնում բանակցությունների ժամանակ, չեն ասում Ադրբեջան դու ուր էիր։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչու՞ չեն դնում մեջտեղ երբեք։ Շնորհակալություն։ Չեն ասում։ Խոսքը վերաբերվում է պատմական, այո, տիկինը շատ ճիշտ է ասում, շատ խորը չեն կա, չպետք չի գնալ, հա, ասենք թե Արարատյան, ասենք թագավորության ինչ նահանգներ կային եւ Արցախը ինչպես էր մտնում այդ տարածքներ։ Մենք կարող ենք ընդհանրապես հետ դառնալ 1920 թվականի խորհրդայնացման, նոյեմբերի խորհրդայնացման քարտեզին անդրադառնալ եւ այս հարցը փակել, այսինքն երբ որ խորհրդային ավելի շուտ բոլշևիկյան բանակը օկուպացրեց, եկեք իրոք ամեն մի երևույթի ճիշտ որակավորումը տանք, օկուպացրեց Հայաստանի Հանրապետությունը, այն ժամանակ նա խոստացավ, որ այդ տարածքները կթողնի Հայաստանի սահմաններում, բայց հետո 1921 թվականին Մոսկովյան ուրեմն բանի մարտի 26-ի որոշումով մի մեծ տարածք տվեց Թուրքիային, նվերեց, եկավ հունիսին մի մեծ տարածք նվերեց մյուս ցեղասպան պետությանը, Ադրբեջանը, ինչու՞ ցեղասպան, որտեղ եկեք հիշենք, որ 1918 թվականին Բաքվի եւ այդ տարածքների հայության ցեղասպանության հենքի վրա ստեղծվեց Ադրբեջան պետությունը, այսինքն ինքը 1921 թվականին Ռուսաստանը, արդեն բոլշևիկյան Ռուսաստան, 1921 թվականի մարտին մի մեծ հատված հայությունից կենսատարածք փոկես տվեց թուրքերին, մի մեծ կենսատարածք փոկես տվեց Ադրբեջանին, սրա մասին չենք խոսում։ Հիմա այդ տարածքների վրա Ադրբեջանը փառք Աստծո մի փոքր լղիմ գոնե ձևավորեց, մնացած տարածքներին կմցրեց Ադրբեջանի մեջ, այսինքն Արցախը, որ ինքնավարություն պետքա լիներ, Արցախից մի փոքր կտոր լղիմ միայն անջատեց։ Եվ սրանից հետո պատմականորեն, երբ որ այսպես քննարկում ենք ու գալիս ենք ասում ենք մեկ օրեր, բոլոր տիպի առավելությունները մեր կողմն են, բայց տարօրինակ ձևով հայկական վերնախավ ու քաղաքական միտքը այնքան ամուլ է, ես չասեմ վաճառված է, սկսում եմ կասկածել, ինչու այս հարցերի մասին չեն խոսում, ինչու մեր պետականությունը, տեսեք, մի նորից եմ կրկնում, երկրորդ հանրապետությունը, հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը խորհրդային իմպերիայի շրջանակում այդպիսի խիզախում է արել եւ ասել է, որ դա ցեղասպանության շարունակություն է։ Երրորդ հանրապետությունը բացարձակ ոչինչ, այսքան ծախու իշխանություններ կարելի էր ունենալ այդ 30 տարիներին, այլ ձև ինչպես հիմնավորենք ցեղասպանության հետ կապված։ Այդ տեսեք, հայոց մեծ եղեռնը կամ 15 թվականի, կամ 15-ից 23 կամ
ավելի մեծ ժամանակահատվածի ցեղասպանության ընդունելու խնդիրը փաստորեն տևեց գրեթե 100 տարի եւ ուրիշ մեխանիզմ չկա քան այս կամ այն երկրի խորհրդարանները ընդունում են որ դա ցեղասպանություն է եւ այլն ես հասկանում եմ որ քանի որ դա 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր եւ ցեղասպանություն տերմինը ինքը դեռ չկար այն ժամանակ դա որոշակի իրավական խնդիրներ է առաջացնում բայց կարծոք հիմա ցեղասպանությունների ճանաչման ինչ որ մի մեխանիզմ ասենք օրինակ Ուգանդայում ցեղասպանություն եղավ կամ այլ տեղ ցեղասպանություն Միավորված ազգերի կազմակերպությունը չի ընդունում անպատասխան մանրաձևերով ճանաչելով դա ցեղասպանություն հարցելուցում, որպեսզի բոլոր երկրները առանձին-առանձին դա չընդունեն։ Եվ արդյոք մենք պետք է դիմենք ՄԱԿ-ին այդ ձեր նշած ժամանակահատվածը ժամանակահատվածում կատարված ցեղասպանություն որակելու պահանջով։ Այստեղ երկու խնդիր իրենից տարբերակ ենք։ Առաջինը, որ Ցեղասպանության ինչպես կատարումը, կազմակերպումը, իրականացումը դարել աշխարհակղական շահերը սպասարկելու գործիք։ Այնպես էլ ցեղասպանությունից հետո եղած հետևանքները նույնպես գործիք են աշխարհակղական իրենց շահերը սպասարկելու համար։ Եվ մենք այսօր արդեն հստակ տեսնում ենք, որ 15-ից 23 թվականների կամ ավելի շուտ 1915 թվականի ցեղասպանությունը դա այսպես ռեսուրս է աշխարհի տերերի ձեռքին շահարկելու, սրան նրան սադրելու եւ այլ։ Բայց եթե դա գնդակ է, որը կրակում են, դա կրակվում է մեկ անգամ։ Չէ, իրենք կարող են բազում անգամներ օգտագործել եւ նույնիսկ մեր կարծիքը հաշվի չառնել։ Մենք տեսել ենք, որ ինչպես Նետանյախուի Իսրայելի վարչապետի որդին որդու միջոցով Իսրայելը փորձում է դա շահարկել, փառք ասում իր իշխանությունները կանխեցին հայտարարություն տալով, բայց եկեք առանձնացնենք երկրորդ պահը։ Կարևոր է, որ հասկանանք մենք ինքներս, որ մեր դեմ 130 տարի առաջ 1894-93 թվականներից սկսվել է ցեղասպանական մի գործընթաց, որ մինչև օրս ընթացքի մեջ է։ Հենց այն բանը, որ միջազգային ճգնաժամային խումբը համարցակ գրում է, որ այդ տարածքներում հայ չպետք է ապրի, սա արդեն ցեղասպանական առարկ է։ Այսինքն ինքը արգելակում է, արգելափակում է հայերին իր բնորանում ապրելու հնարավորությունը։ Սա արդեն իսկ ցեղասպանությունը ինչ է, երբ որ արգելափակում ես իր կենսատարածքում ապրել, աճել, զարգանալ եւ այլն։ Սա ցեղասպանության մի կոմպոնենտ է։ Կարևոր է, որ մենք հասկանանք, որ դեմ գնում է ցեղասպանություն, որպեսզի կարողանանք նաև մեր ռազմավարությունը եւ մեր մարտավարությունը այնպես մշակել, որ կարողանանք պաշտպանվել։ Եթե մենք չենք հասկանում, մենք պաշտպանված չենք։ Այսինքն ցեղասպանության հետ կապված այս երկու կոմպոնենտը շատ կարևոր է։ Մի կողմից աշխարհը, եւ կարծում եմ այսօր մենք խնդիր չունենք գումարներ ծախսել լոբիստական աշխատանքի վրա, որպեսզի այլ պետությունները ցեղասպանությունը ճանաչեն, ավելի լավ այդ գումարները ծախսել եւ հզորանալ հենց Հայաստանի ներսում այս կենսատարածքի վրա, որ կարողանանք մենք Նախիջևանից Թուրքիայից եկող ցեղասպանության սպառնալիքը, Ադրբեջանից եկող ցեղասպանության սպառնալիքը կասեցնենք եւ դիմակային լավ է սրա վրա փող ծախսենք, այսինքն ցեղասպանության process-ի ընթացքի ընկալումը կարևոր է հայության համար, հատկապես այս տարածքում ապրող հայության համար եւ մեր պետականության համար։ Սա է խնդիրը։ Եվ առաջին հերթին այդ ընկալումը պետք է ունենան մեր նոր իշխանությունները։ Անշուշտ, նրանք պետք է հասկանան։ Տեսեք, օրինակ մեր արտաքին գործերի նախարար ասում է՝ կա սպառնալիք Թուրքիայից։ Չի ասում, որ կա ցեղասպանական սպառնալիք Թուրքիայից, այն էլ Նախիջևանից արդեն։ Չի խոսում, որ Ադրբեջանից էլ կա ցեղասպանության սպառնալիք։ 2016-ի ամբողջ պատերազմի հետ, որ վերասկսման հետ, ամբողջ ընթացքը բացառապես ցեղասպանական բռնարարքներ էին, զինվորներին ողջ-ողջ այդպես գխատելը, նրանց քաշտալը մեքենայից կապելը, նրանց հազար ձևի տանջելը կամ ծերերի հետ այդ տանջելը, դիակների հետ այդ ամբողջ առարկը, այս բոլոր ցեղասպանական բռնարարքներն էլ ինչ են ուզում, որ մեր իշխանությունները դա չի ընկալում ցեղասպանության սպառնալիք, թե աչից, թե ձախից, թե Թուրքիայից, թե Ադրբեջանից։ Թվում է, թե ինչ-որ կա նրանց կողմից չցանկություն
այդ կաշկանդվածությունը ավելի շուտ կարող ենք ասել, բարդություններով են իրենք տարապում, որովհետև նույնիսկ երբ որ ես ասեմ, նոր իշխանություններն էլ լավ թեված շփվել են հների հետ, այսինքն այդ բարդությունները միանշանակ հներից փոխանցվել են օրերին, որովհետև երբ որ Սաֆարովի դեպքը եղավ, երբ որ Գուրգեն Մարկարյանին ինքը ուրեմն գլխատեց, կացնահարեց քնած ժամանակ, մենք Սաֆարովի հարց անդադ բարձր պահում էինք, եւ մեզ ազգային ժողովում իշխանական թևերը ասում էին, ամոթ է, հերիք է Սաֆարովի մասին խոսեք, այլ դրա մասին մի խոսեք, ինչ ամոթ է, կամ մի որակեք դա որպես թե ասպանական, այն դեպքում երբ որ Ալիևը Իլհամը կանգնեց եւ ասաց, որ ցանկացած ուրեմն հայի գլխատման փաստ, մենք հերոսացնելու ենք այդ ադրբեջանցուն, ով որ որևէ տեղ հայ կգլխատի, եւ այս ուրեմն հայտարարությունը որևէ արձագանք չեղավ իշխանությունների կողմից։ Մնամ ցավոք սրտի, մեր ժամանակը մոտեցավ ավարտին, ես շնորհակալություն եմ ուզում հայտնել շատ հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ մեր նոր իշխանություններից ոմանք եւս պետք է դասեր քաղեն այս տիպի վերլուծականներից եւ իրենց հետեւությունները անեն իրենց արտաքին քաղաքական մշակումները կազմակերպելու ժամանակ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր այս հետևողական մոտեցման համար, իսկ մեր հեռուստադիտողներին ուզում եմ մաղթել ամենայն բարիք եւ միջով նոր հանդիպում։